Այս տարի ապրիլի 4-ը հայ առաքելական եկեղեցին նշում է որպես Քրիստոսի հրաշափառ հարության տոն, զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում, մեղքերից և վերադարձ առաստված։ Սուրբ զատիկը մաքրում է քրիստոնյաների հոգիները և լցնում հավատով և լույսով։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Հայկական ավանդական զատկի սեղանի պարտադիր մթերքներն են ձուն և զուկը։ Իհարկե չմոռանանք չամիչով քաղցր փլավի մասին։ Այսօր Ջիվան ռեստորանի սուշեֆ Մելիք Սիմոնյանի հետ պատրաստելու ենք ձուկ, իհարկե յուրովի մեկնաբանությամբ։ Ողջույն Մելիք։ Ողջույն Այն։ Խնդրում եմ նշիր բաղադրիչները։ Այսօր պատրաստելու ենք իշխան, շոգի խաշած բանջարեղենով և սպիտակ գինով։ Դրա համար մեզ հարկավոր է իշխան, որը նախորդ մարինացրել ենք թարխունով, լալիկի չրով և զայթունի ձեթով։ Մեզ հարկավոր է գազար, բուլղարական պեղպեղներ, չիլի և չերի։ Օգտագործելու ենք սերուցք, զայթունի ձեթ, սպիտակ գինի և հավի արգանակ։ Ես կարող եմ ձեզ օգնել, եթե դուք ինձ ասեք, ես ինչ պետք է անեմ։ Իհարկե, ձեզ պետք է խնդրեմ բուլղարական պղպեղը կտրատել։ Եթե ասեք ինչպես։ Հա, սիրով ցույց կտամ։ Սկզբից հեռացնում ենք ցողունը։ Այնուհետև սերմերը։ Հիմա ցույց տամ ոնց ենք կտրատում։ Այո, դուք ցույց տվեք, ես կանեմ։ Երկար, երկար։ Այո, մեզ հարկավոր է երեք գույներից երկուական կտորներով։ Ահա։ Լավ, հասկացա արդեն չափսը, շնորհակալություն։ Ես վերցնեմ, կարող եմ անել։ Ես տեսնում եմ բաղադրիչների մեջ նաև նշեցիք հավի արգանակը։ Հետաքրքիր է, ինչպես է հավի արգանակը համադրվելու ձկան հետ, որովհետև մենք հայերը սիրում ենք, հա, կոնսերվատիվ կերպով վարվել։ Հավի արգանակը հավի հետ, ձկան արգանակը ձկան հետ։ Ինչպես եք դա որոշել, որ պետք է հենց հավի արգանակը, ինչ համային զգացողություններ է տալիս ձկան։ Այո, Նարինե ջան, դուք շատ ճիշտ եք, մենք հայերս սովոր ենք ավելի դասական համադրությունների։ Այս համադրությունների միքսերի դեպքում ա, որ ստացվում նման ուտեստները, այս ուտեստը հենց այստեղ առաջին անգամ այստեղ ենք պատրաստել, Ջիվան ռեստորանում, ու միայն մեր մոտ կա։ Սա ձեր հեղինակային ուտեստն է։ Այո, իմ հեղինակային ուտեստն է։ Շատ հետաքրքիր է։ Ինչով կարող եմ օգնել, ես կարող եմ նույնիսկ գազարը կտրատել, դուք շարունակեք։ Ես խնդրեմ գազարը կտրատեք, երկար խորանարդներով, ես սկսեմ բանջարեղենը տապակել։ Հիմա մենք բիբարը և գազարը տապակում ենք, այնուհետև ինչ պետք է անենք։ Այնուհետև պետք է սպիտակ գինով շոգի խաշենք։ Այո։ Բարձրացնում ենք ձեր մաստիճանը։ Ժողովրացնենք սպիտակ գինին։ Մելիք, ես ձեր պահքի մենյուի մեջ տեսել եմ քինոայով թաբուլը։ Հետաքրքիր է, քինոայով թաբուլը նույն կերպ է պատրաստում, ինչ որ սովորական թաբուլեն, թե այնուամենայնիվ ունի որոշակի գաղտնիկներ։ Չէ, այդպիսի գաղտնիկներ չկան, գաղտնիկը պահքի հուսական ծակման մթերք օգտագործելն է, կենդանական ծակման ցանկացած տեսակ մթերք չենք օգտագործում պահքի մենյուի ժամանակ։ Ինչ-որ հատուկ գաղտնիք դենց չունենք։ Մնացած բաղադրիչները թաբուլեի նույնն են, ուղղակի քինոա է։ Այո։ Հիմա ինչ ենք անելու։ Ավելացնում ենք չերին։ Մենք տապակեցինք պղպեղը և գազարը, լցրեցինք լոլիկը, այնուհետև ավելացնում ենք հավի արգանակը, այնուհետև սերուցքը և համենում ենք աղով և պղպեղով։ Որից հետո? Որից հետո ուտեստը արդեն պատրաստ է, մեզ բանջարեղենը պատրաստ է։ Պետք է անցնենք ձկանը։ Այո։ Իշխանը պատրաստում ենք սուվի տեխնոլոգիայով, հատուկ տեխնիկա է, որի միջոցով կարգավորում ենք ջրի ջերմաստիճանը և տալիս ենք ժամանակահատվածը, տեխնիկայի միջոցով պատրաստում ենք տարբեր տեսակի ձկնեղեն, մսամթերք, թռչնամթերք։ Այս դեպքում իշխանը
Սովիտ տեխնոլոգիայով պատրաստվել է 63 ջեյ մաստիճանում 20 րոպե։ Քանի որ դուք այսօր առաջին անգամ եք, հա, մեզ մոտ Նանեի հաղորդման շրջանակներում այս ուտեստը պատրաստում, մենք Տիգրանին թողել ենք, որ այսօր հանգստանա, հաջորդ անգամ իհարկե նա մեզ կմիանա։ Ինձ հետաքրքիր է, քանի տարի է դուք ունեք խոհարարական պրակտիկա։ Արդեն 10 տարի, 10 տարից ավել։ Եթեներում չեմ եղել, ուղղակի մի քիչ կոմպլեքսավորվում եմ հիմա։ Սա առաջին անգամ է պաստորը։ Առաջին անգամ է։ Բրավո։ Բացարձակ, ընդհանրապես ոչ մի խնդիր չունեք, այնպես որ հանգիստ կարող եք շարունակել։ Հիմա ինչ ենք անում։ Արդեն ուտեստը պետք է հավաքենք ապսեի մեջ։ Մելիք Ջիվան ռեստորանում կա պահքի համար նախատեսված ուտեստ, որը շատ գեղեցիկ կերպով միշտ ներկայացնում եք։ Հետաքրքիր է, ունես դու այդտեղ հեղինակային ուտեստ, թե ոչ, բացի իհարկե այս, սա իհարկե պահքի չէ, բայց ամեն դեպքում։ Չէ, պահքի մենյուում չունենք, հիմնականում շեֆ-խորարարի գրվածն է, անձամբ ես չունեմ։ Ուտեստները յուրահատուկ են իհարկե, միայն այստեղ կարող եք տեսնել։ Իսկ ո՞րն է ձեր ամենասիրելի ուտեստը պատրաստման առումով։ Պատրաստման առումով իհարկե բոլորը, ուտելունը ես ավելի, ես մսակեր եմ նախընտրում այն ուտեստներ։ Հիմա կարող ենք արդեն ձևավորել։ Իսկ ձեզ մոտ Ջիվան ռեստորանում հաճախ են պատվիրում այս ուտեստը, թե ոչ։ Այո, շատ հաճախ։ Քանի որ իշխանը շատ օգտակար է։ Իսկ ինչով է այն օգտակար, կարող եք նշել։ Այո, իհարկե, ընդհանրապես կարմիր ձուկը շատ օգտակար է։ Ընդհանրապես այն մարդիկ, ովքեր հաճախ են օգտագործում, ավելի քիչ են հայտնում ստրեսային և մելանխոլիկ վիճակներում, քանի որ իշխանի մեջ շատ է ֆոսֆորը, այո, նպաստում է գլխուղեղի ավելի ֆունկցիոնալ արյաշրջանառությունն է լավացնում, այո, և ծերունական հիվանդություններն է կանխարգելում։ Շատ օգտակար է նաև տեսողության համար, իշխանը հարուստ է նաև վիտամիններով, Ա, Ե, Դ, վիտամին B12, ընդհանրապես մեր տարածաշրջանի համար հաճախ խորհուրդ տրվում նամանավան ձմռան շրջանում օգտագործել, քանի որ վիտամին D-ի մեծ պարունակություն ունի, այո։ Պարունակություն ունի, հա, եւ պակասը ձմռանը իհարկե կա։ Այո։ Ահա, վերցնում ենք ձուկը, որը ես հիմա շուտով կհամտեսեմ։ Վերջին ձևավորումը արդեն կարծես։ Ահա, վերջացնում ենք։ Վերջացնում ենք, հա։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն Մելիք։ Ես եմ շնորհակալ։ Այս հետաքրքիր էկզոտիկ ուտեստը մեզ համար պատրաստելու։ Ես անպայման հիմա այն կհամտեսեմ։ Իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են դիտել Բաղադրատոմսը հեռուստաէկրաններին և պատրաստել։ Իսկ մեզ բարի ախորժակ։ Իշխան բանջարեղենով 300 գրամ իշխան, 20 գրամ թարխուն, 20 գրամ լոլիկի չիր, 70 գրամ բուլղարական պղպեղ, 50 գրամ գազար, 100 գրամ հավի արգանակ, 50 գրամ սպիտակ գինի, 20 գրամ կարակ, 30 գրամ սերուցք։ Գեղեցիկ և նրբաճաշակ կյանքը նախկինում թագավորական, կայսերական և առհասարակ արիստոկրատիայի մենաշնորհն էր։ Բարձրաշխարհի կյանքն ուներ իր կանոններն ու ատրիբուտները, առօրյա արարողակարգերը։ Բարձրաշխարհիկ միջոցառումների զարդը թանկարժեք սպասքն էր, և տանտիրոջ մասին կարելի էր եզրակացություն անել, ելնելով այն բանից, թե ինչ սպասքով էր նա հյուրասիրություն կազմակերպում։ Թագավորների և առհասարակ արիստոկրատիայի սեղանները դեռ հնուց զարդարում էին բյուրեղապակյա և ճենապակյա սպասքը։ Սպասքի բարձրորակ և նրբաճաշակ միջոցները զարդարվում էին ոսկյա կամ արծաթյա ժանյակազարդ նախշերով, եզրագծերով։ Սպասքը զարդարող ազնիվ մետաղները ոչ միայն գեղեցկություն էին ապահովում, այլև օգտակար էին առողջությանը, քանի որ դրանք ունեն մանրեազերծող և ախտահանիչ հատկություններ։ Այս առումով արծաթապատ, շքե խոհանոցային պարագաները, բաժակները, գթալները ու պատառաքաղները կարելի է կիրառել ոչ միայն հատուկ միջոցառումների ժամանակ, այլև ամենօրյա սեղանին, քանի որ այս պարագայում գեղեցկությունը ոչ միայն ապրելակերպ է, այլև առողջություն։ Ներկայիս դարաշրջանում կենցաղի նրբաճաշակ ատրիբուտները կարող են հասանելի լինել բոլորին, կախված ճաշակից և նախընտրություններից։ Ժամանակակից հյուրասիրության էթիկետը թույլ է տալիս համադրել թանկարժեքն ու պրակտիկը, մոդեռն ու ռետրոն։
յուրաքանչյուր տանտիկին խոհանոցում ունի իր համար առանձնապես սիրելի խոհանոցային սպասքը։ Դա կարող է լինել սիրելի բաժակ, աղաման կամ ջրի համար նախատեսված կուժ եւ այլն։ Այսօր խոսելու ենք խոհանոցային այն ատրիբուտներից, որոնք ամբողջացնում են խոհանոցային սպասքը կամ համատեղում հաճելին եւ օգտակարը։ Մենք գտնվում ենք Արգենտա խանութ սրահում եւ իմ զրուցակիցն է խանութի մենեջեր Թամարա Մանուկյանը։ Մեր նախորդ հաղորդումներում մենք խոսում ենք պղնձե սպասքի օգտակարության մասին։ Այսօր կցանկանամ խոսել խոհանոցային փոքրիկ ատրիբուտներից, առանց որի դժվար է պատկերացնել գեղեցիկ ձևավորված սեղանը։ Ինչ կառաջարկեք։ Դե բնականաբար, եթե խոսում ենք սեղանի ձևավորման մասին, ապա ցանկացած սեղանի անբաժանելի ատրիբուտը աղամաններն են։ Ինչպես գիտենք, հյուրերին աղու հացով դիմավորելը ավանդույթ է, որն ընդունված է հատկապես Կովկասյան եւ Սլավոնական երկրներում որպես հյուրընկալություն, բարեհաճություն խորհրդանիշ։ Նույնն էլ վերաբերվում է հյուրասիրության էթիկետին։ Գեղեցիկ աղամանը կարող է ամբողջացնել սեղանի տեսքը, եւ այն կարող է համադրվել ցանկացած սպասքի հետ։ Այն համահունչ է նայվում ամենատարբեր մետաղներից պատրաստված սեղանի սպասքի հետ, սկսած սովորական մետաղներից մինչև կերամիկան։ Այս արծաթիա աղամանները անհամեմատելի են ապակյա, փայտե կամ ճենապակի աղամանների հետ, այն պարզ պատճառով, որ ազնիվ մետաղից են պատրաստված եւ արդեն իսկ արժեք են ներկայացնում։ Թամարա, որքան հասկանում եմ, աղամանները պատրաստված են ձեռքով եւ կարծես ոսկերչական աշխատանք լինեն յուրաքանչյուր մոդելի վրա։ Այո, այստեղ ներկայացված են տարբեր սերիաների աղամաններ, որոնք ոգեշնչման համար հիմք են հանդիսացել բնության սիմվոլներն ու երևույթները։ Նշեմ, որ արծաթյա աղամանները պատրաստում են հինավուրց ավանդույթներով եւ վերջին սերնդի գիտական նվաճումները հաշվի առնելով։ Արդյունքում ստացվում են թանգարանային նմուշներին համարժեք մոդելներ։ Ուզում եմ նայնաջան առանձնակի ուշադրություն հրավիրել բադիկներին, որ նույնպես աղաման է եւ պղպեղի աման։ Այն յուրօրինակ լրացում է ինչպես տան սպասքին, այնպես էլ շատ արժեքավոր նվեր կարող է լինել գեղեցկությունը գնահատողների համար։ Այս զիգ բադիկները կարող են ասել ընտանեկան երջանկության թալիսման է հանդիսանում։ Նրանք նայում են միմյանց եւ արտացոլում ընտանեկան հավատարմություն, բարեկեցություն եւ միասնականություն։ Նշեմ, որ բադիկները ամբողջ կյանքի ընթացքում պահպանում են միմյանց հանդեպ հավատարմությունը եւ հանդիսանում են քնքշության, հոգատարության եւ բարության խորհրդանիշ։ Այնպես որ, եթե ցանկանում եք խորհրդանշական նվեր անել ձեր հարազատներին կամ պարզապես խորհրդանշական իր ունենալ ձեր տանը, սա հիանալի նմուշ է։ Շատ հետաքրքիր է։ Կարծում եմ, այս բադիկները կարող են սիմվոլիկ նվեր լինել նորապսակների համար։ Այո, եւ բադիկները եւ մյուս խորհրդանշական աղամանները իսկապես գնահատելի նվեր կարող են լինել նորապսակների համար եւ առհասարակ տարբեր առիթների դեպքում։ Թամարա, կուզենայի առանձնակի խոսեինք իոնիզատորների մասին, որպես փոքրիկ, բայց անհրաժեշտ ատրիբուտ։ Շատերին հետաքրքիր է, որն է իոնիզատորի ֆունկցիան եւ որքանով է անհրաժեշտ մեր առօրյային։ Այո, վերջին շրջանում արծաթյա իոնիզատորները բավականին արդիական են դարձել, որպես ջուրը մաքրող միջոց։ Նշեմ, որ դեռ վաղ ժամանակներից մարդիկ ջուրը մաքրում էին շատ պարզ մեթոդներով՝ արծաթյա դրամների, գդալների կամ այլ իրերի միջոցով։ Ժամանակակից մարդուն որքանով է անհրաժեշտ իոնիզատորը, որովհետև այժմ կան ջուրը ֆիլտրող բազմաթիվ սարքեր։ Իսկապես շատ լավ հարց եք տալիս։ Իոնիզատորների միջոցով ժամանակակից մարդը կարող է տան պայմաններում ստանալ, այսպես ասած, կենթանի խմելու ջուր, որը պարունակում է տարբեր տեսակի հանքանյութեր եւ հարստացած ցցվածնով։ Իսկ կենթանի ջուրն ունի իր մեջ շատ օգտակար հատկություններ։ Այն է, նպաստում է իմունիտետի ամրապնդմանը, ունի հակաօքսիդանտ ազդեցություն, պահպանում է արյան ճնշումը նորմայի սահմաններում, լավացնում է նյութափոխանակությունը, նպաստում է վնասված հյուսվածքների վերականգնմանը, ունի հակասնկային եւ հակամանդրային էֆեկտ, մաքրում է օրգանիզմը տոքսիններից, նպաստում օրգանիզմի վերականգնմանը հիվանդություններից հետո։ Կցանկանայի հեռուստադիտողների համար նշես, որոնք են իոնիզատորների կիրառման եղանակները։ Նախ անհրաժեշտ է ընտրել տարը, որը իր ծավալով համապատասխանում է իոնիզատորին։ Ավենալավ տարբերակը ապակյա տարան է։ Արծաթյա իոնիզատորը պետք է տեղադրել ջրով լի տարայի մեջ, կարևոր է, որպեսզի իոնիզատորը ամբողջովին գտնվի ջրի մեջ։ Մի քանի ժամ հետո ջուրը կարելի է խմել եւ ավելացնել թարմ ջուր։ Իսկ կարելի է իոնիզացված ջուր խմել ամեն օր։ Շաբաթական 2-3 անգամը լիովին բավական կլինի օրգանիզմը մաքրման եւ կազդուրման համար։ Թամարա, իսկ ինչպես է պետք ընտրել արծաթյա սպասքը, որպեսզի այն օգուտ տա, այլ ոչ թե վնասի։ Դա այստեղ կարևոր հարցն այն է, թե ինչ նպատակով է գնում արծաթյա իրը։ Կան իրեր նաեւ սպասքի պարագաներ, որոնք հանդիսանում են հուշանվերներ, իսկ մյուսները նախատեսված են ամենօրյա կիրառության համար։
Եթե նպատակը ամենօրյա օգտագործումն է, ապա սպասքը անհրաժեշտ է գնել հատուկ խանութներից, ոչ թե արծաթագործներից։ Սեղանի սպասքը օպտիմալ քանակությամբ մաքուր մետաղ է պարունակում և այն չի կարող վնասել։ Գնում կատարելիս անպայման պետք է նայել որակի սերտիֆիկատին, որը պարտադիր է մեր խանութում։ Սպասքը չպետք է պարունակի հավելյալ խառնուրդներ, վնասական նյութեր։ Կարծում եմ ավելորդ չի լինի, եթե դուք եւս մեկ անգամ հիշեցնեք արծաթյա սպասքի օգտակարության մաս։ Այո, իհարկե, սիրով։ Նախ նշեմ, որ արծաթյա սպասքը թեթև է քաշով, ունի կիրառման երկարաժամկետություն, շատ գեղեցիկ է նայում եւ հեշտ է այն խնամելը։ Շատերը նման սպասքը գնելիս ուշադրություն են դարձնում միայն էսթետիկ կողմին, այսինքն գեղեցկությանը, բայց ես չեմ զլանա ավելացնել, որ արծաթի հակաբակտերիալ հատկությունները ապացուցված են գիտականորեն։ Տաքացնելիս արծաթի իոնները ներթափանցում են սնունդի մեջ և նպաստում իմունիտետի բարելավմանը։ Արծաթը պարունակում նաև մեր օրգանիզմի հյուսվածքներում։ Այս մետաղի ամենամեծ քանակությունը գտնվում է մեր նյարդային բջիջներում և գլխուղեղում։ Սակայն արծաթե իոնները չեն մնում անշարժ և շարժվում են օրգանիզմում վերացնելով պաթոգեն սնկերը, վիրուսներն ու միկրոբները։ Արծաթը հեշտորեն քայքայում է դրանց պաշտպանության թաղանթը և վերացնում մանրեները ներսից։ Արծաթը նաև ուժեղ ջերմահաղորդիչ է, այդ պատճառով այն արագ է սառում և սառեցնում ջուրը։ Թամարա, շնորհակալ եմ հաճելի զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, համեցեք։Երգահան, կատարող, գործիքավորող, ազգային երգերի յուրօրինակ մեկնաբան և այս ցանկը դեռ կարելի է շարունակել։ Այսօր Ջիվան ռեստորանում հյուրընկալել ենք հետաքրքիր և շնորհալի անձնավորությանը՝ Վիգեն Հովսեփյանին, ով իր երաժշտական ներդրումներով նպաստում է հանդիսատեսի երաժշտական և էսթետիկական ճաշակի հարստացմանը։ Ողջույն, Վիգեն։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն ես։ Նմանապես։ Վիգեն, վերջերս դուք հանդիսատեսի դատին հանձնեցիք նոր կատարում իր տեսահոլովակով, որը կոչվում է Զուլո։ Երգը Կոմիտասի ստեղծագործություններից է, այն կարծես փոքրիկ ֆիլմ է, հա, հիշեցնում, շատ հետաքրքիր, շատ մեղեդային, և այնտեղ և զարդերը, և հանդերձանքը շատ հետաքրքիր ոճի մեջ են մատուցված։ Կարծում եմ, մեր հեռուստադիտողին նույնպես հետաքրքրի տեսահոլովակի պատմությունը, հերոսուհու պատմությունը։ Որքան հասկանում եմ, հերոսուհին ծնվել մեծացել է Թուրքիայում և երիտասարդ տարիքում նոր բացահայտում է իր իրական ազգությունը, հայ լինելը։ Ինչ է տեղի ունենում հերոսուհու հետ և արդյոք տեսահոլովակը իրական պատմության հիման վրա է։ Տեսահոլովակը հիմնված չէ ինչ-որ մի իրական պատմության վրա, բայց ինքներս լավ գիտենք, որ նման պատմություններ շատ կան, որ կան հայեր, ովքեր ջարդերից հետո ապրել են քրդերի մեջ, մեծացել են և գալիս են ինչ-որ մի ժամանակ, ինչ-ինչ կերպ իրանք պարզում են, որ իրենք հայ են, և դա ենք ուզեցել ներկայացնենք մենք այդտեղ։ Մի պատմություն բնականաբար չենք կարող մենք փոքր տեսահոլովակի մեջ ամբողջովին ներկայացնենք, թե ոնց է լինում, ինչ է լինում, ամեն դեպքում ուզեցել ենք անդրադառնանք այն մարդկանց, այն հայերին, ովքեր վատ բախտից հայտնվել են այդ իրավիճակում և ինչ-որ ժամանակ պատկերացրեք, իրանք ամբողջ կյանք ապրում են որպես թուրք կամ քուրդ, մեկը ատելով հայերին, մյուսը չէ, դա էական չի, բայց ինչ-որ գալիս է մի հատ կետ, որ ինքը պարզվում է, ոնց ես հայ եմ, ոնց կարամ ես ճակերտավոր ասած իմ թշնամի ազգից լինեմ։ Դա ենք ուզեցել ներկայացնենք մենք այդտեղ, ավելի ճիշտ Արմենը, կլիպի ռեժիսորը, որովհետև ես ինքս չեմ տիրապետում այդ արվեստին և շնորհակալ եմ իրան, որ այդպիսի շատ լավ միտք առաջացավ և նկարահանեցինք այդ տեսահոլովակը։ Նշեմ, որ երգի քո մատուցումը նույնպես շատ հուզիչ էր, իսկ գործիքավորումը իհարկե անթերի։ Նախորդ մեր հանդիպման ժամանակ մենք զրուցում էինք Գուլո երգի քո մատուցման մասին, այս անգամ Գուլոին հաջորդեց Զուլոն։ Հաջորդ տեսահոլովակը ո՞ր երգի հիման վրա է լինելու։ Ճիշտ ասած, դեռ չգիտենք, որովհետև երգերը շատ են ու երգենք անցած անգամ, ինչպես նշեցի, առնչվում ենք հայկական ժողովրդական երաժշտություն ու այն սկզբունքով, որով ես եմ շարժվում, ուզում ենք մատուցել նոր գործեր, ունենք անծայրածիր երգեր ու պետքա ընտրենք ընդեղից ինչ-որ մի գեղեցիկ գործ ու մատուցենք, հստակ չկա ինչ-որ երգ, բայց մտքեր շատ կան։ Փոքրիկ գաղտնիք կարող եմ ասել, որ պատրաստվում ենք մի հատ շատ հետաքրքիր համագործակցություն ունենալ դրսի արտիստներից, գիտարը Իսպանիայից, ավելի ճիշտ ֆլամենկո գիտարարներից մեկի հետ, Դերաունը չեմ ասի, բավականին
հայտնի աշխարհահռչակ կարելի ասել ու էլի լինելու է ֆլամենկո հայկական ժողովրդական երգի միքս, որը էլի նման բան չի եղել դեռ հայկական երգարվեստում։ Հուսով եմ ամեն ինչ բարքով կփսակվի եւ մոտ ապագայում կկարողանանք հայ հանդիսատեսի դատին հանձնել այդ տեսահոլովակը երգով։ Վիգեն հեռուստադիտողին եւ հանդիսատեսին դուք ավելի հայտնի եք ձեր տեսահոլովակներով եւ ակումբային կատարումներով, որտեղ դուք ներկայացնում եք ձեր ուրույն ոճը՝ ազգային երգ, իսպանական մշակույթ եւ այլն։ Երբևէ մտածել եք մենահամերգի մասին, որովհետեւ կարծում եմ մենահամերգի միջոցով դուք ավելի լայն ցանկացներին հայտնի կդառնաք։ Իհարկե մտածել եմ մենահամերգի մասին, ես չէ, բոլոր երաժիշտները, ովքեր ոդք են դնում բեմի վրա, նրանք միանշանակ մտածում են մենահամերգի մասին, այդ թվում նաեւ ես, բայց իհարկե դա պետք է պահահասունանա, որ արդեն կարողանանք մենահամերգ ունենալ։ Մենահամերգի համար ես կարծում եմ, որ պետք է ունենանք արդեն հեղինակային գործեր, մենակ կոպիտ ասած իսպանական քավերներով ես չեմ ուզենա համերգ ունենալ, մենակ իսպանական ժողովրդական գործերով ես էլի համերգներ ունենում եմ, բայց ավելի լայն մասաների համար կարողա դա հասանելի չլինի, դրա համար պետք է պահահասունանա։ Այսինքն բազմապրոֆիլ պետք է լինի, հա, երաժշտական մատուցումը, թե երևի մենք պետք է հասնենք այն կետին, որ արդեն մարդկանց հետաքրքրի, լայն լսարան ունենալով դեպքում միանշանակ արդեն մենահամերգ կլինի։ Վիգեն, որն է հայկական ազգային երգի առանձնահատկությունը, որովհետև գաղտնիք չէ, որ մեր շատ երգեր եւ կատարումներ նույն թուրք կատարողները սեփականաշնորում են, այսպես ասած, եւ դա էլ զարմանալի չէ, որովհետև երկու մշակույթներն էլ ունեն գրեթե նույն երաժշտական գործիքները, հա, զուռնա, քամանչա, դհոլ եւ այլն։ Յուրահատկությունը հայկական երաժշտության ըստ իս դա մեր պատմությունն է, դա մեր պատմությունից սերված, այսպես ասած, ինչ-որ ցավ կա նրա մեջ, ինչ-որ բան կա, բայց կոպիտ ասած պատմության ընթացքին համահունչ մեր երաժշտությունը ժողովրդի մեջ գրվել է, նրա առանձնահատկություններից դա եմ համարում, որովհետև մեր այլազգիները երբ լսում են հայկական երաժշտություն, հուզվում են ինքնստինքյան, իր մեջ ինչ-որ այդպիսի մի բան կա, այդպիսի էմոցիա է ինքը հաղորդում մարդկանց։ Իսկ ինչ վերաբերվում է, որ թուրքերը կոպիտ ասած, ինչպես ասացիք, սեփականաշնորում են մեր երգերը, կա նման դեպքեր, կան ուրիշ երգեր, որ իրար հետ մենք երգել ենք, նույն բինգյոլդ համ թուրքերն են երգել, համ մենք ենք երգել, դա ես սեփականաշնորում չէի համարի, այլ կհամարեի, որ մենք իրար հետ ապրելով երգը սիրվել է, իրանք իրանց լեզվով են երգել, մենք մեր լեզվով ենք երգել, բայց կան երգեր, որոնք հենց իսկական հայկական են, որոնք նրանք վերցրել են մեզանից։ Դա ինչ-որ չափով վատ է, բայց ինչ-որ չափով էլ լավ է, որովհետև երգը սիրվել է, այնքան է սիրվել, որ իրանք մեր երգը վերցրել են ու կատարում են իրանց կողմից։ Ցավալի մասն է նա, որ իրանք խոստովանում, որ դա հայկական, թե խոստովան են, դա խոստովանելու խնդիր չի, ցավալին նաև, որ մենք ավելի քիչ ենք կատարում ու սիրում մեր երգերը, քան նրանք։ Նրանք համ սիրում են իրանց, համ սիրում են մերը, իրանք ցանկացած ազգային բան դնում են իրանց գլխին, ման են գալիս, իսկ մենք չէ, իսկ մենք մի քիչ օտարամոլություն կա հայերի մեջ, որ դրա դեմ պետք է աշխատել, ու դա համ ինդիվիդուալ ես, համ պետական մարմինների կողմից պետք է ինչ-որ ծրագրեր մշակվի, որ պետք է հայկականը լինի նորաձև, պետք է ամենանորաձևը լինի հայկականը, եւ հետո գա մնացած ինչ-որ բաներ։ Այդ դեպքում արդեն մենք կսինենք մերը։ Ես վերջերս ընթերցեցի, որ նոր թուրքական երաժշտության մեջ մեր կոմիտասի ստեղծագործությունները պրոֆեսիոնալ երաժշտական արվեստի օրինակ են հանդիսացել։ Որովհետև կոմիտասը համ մերն է, համ մերը չի, որովհետև կոմիտասը դա համամարտկային ինքը ամենափայլող աստղերից մեկն է, ով որ հետազոտում է, հասկանում է կոմիտաս, դա դառնում է Իրանը։ Հավելեմ, որ կոմիտասը մեծ մասամբ գրառել է հայկական երգեր, բայց կոմիտասը ունի գրառած թե թուրքական երգեր, թե քրդական երգեր, այդ երգերը թուրքերը կատարում են, հենց կողքնել նշում են կոմիտասը վարդապետ։ Վիգեն, դու ինքդ բավականին հայրենասեր ես, դա ակնհայտ երևաց նաև բացի քո հայրենասեր լինելուց, որը մատուցում ես եւ պրոպագանդում ես հայկական երաժշտություն ազգային, նաև հայրենասեր ես քո տեսակով, բնույթով, որովհետեւ բոլորովին վերջերս դա
էլ ավելի ցայտուն դարձավ քո Facebook-յան էջում գրառումներից մեր ցավալի իրողությունների ընթացքում։ Այժմ հերոստատիտողին եւ հանդիսատեսին ավելի շատ հուզում են ազգային ոգու մեր հերոսների պատմությունների հիման վրա, հա, երկերը։ Ինձ հետաքրքիր է, երբևէ մտածել ես նման երկի կատարման մասին կամ թե քո հեղինակային մասին, երկի մասին այդ ոճում։ Անկեղծ ասած, երբեք չեմ մտածել, երբեք չեմ կատարի, եկեք չասենք երբեք չեմ կատարի, չեմ ուզենա կատարեմ նման երգեր, որովհետև չկա այնպիսի մի երգ, չկա այնպիսի մի բար, որը կսփոփի հայ մայրի կորուստը, որը կարող է ներկայացնել այդ մեր հերոսների սխրանքները, եւ ես ինքս էությամբ ավելի լավա լրեմ, գովաբանեմ դա, քան թե, չգիտեմ, երկով ես չեմ կարող ներկայացնել դա։ Երաշխտությունը, ոչ երաշխտությունը կարա դա գովաբանի, ոչ ինչ-որ բար, ոչ ինչ-որ բան, մենք պետք է պարզապես շնորհակալ լինենք, երախտապարտ լինենք, պետք է հայրենասեր լինենք, և պետք է արժանի լինենք այդ մարդկանց ու այդ մայրերին։ Մեր այսօրվա հաղորդումը նախորդում է Սուրբ Զատիկի տոնին, մեծ պահքը ավարտվում է և քրիստոնյաները, այսպես ասած, մաքրազերծված թերթում են իրենց օրացույցի էջը և վերադառնում աշխարհիկ կյանքին։ Դու սովորաբար պահում ես մեծ պահք, թե ոչ։ Ճիշտն ասած, չէ, երբեք չեմ պահել պահք, էությամբ այդպես չեմ հետևում քրիստոնական ծեսերին, այսպես ասած, ես առաջին հերթին հայ եմ, հետո քրիստոնյա։ Իմ համար ավելորդություն եմ դա համարում, երբ որ ես չեմ ուզում ինչ-որ մի բան ուտեմ, ես պարզապես չեմ ուտում։ Վիգեն, աստվածաշնչյան պատգամներից որոնք են ձեզ համար ավելի արժեքավոր։ Երևի թե դա, որ մի վարվի մարդկանց հետ այնպես, ինչպես չես ուզի, որ քեզ հետ վարվեն։ Եվ վերջում, ձեր ուղերձը մեր ազգին կամ ցանկությունը։ Ցանկությունը այս ազգին է, որ մենք լինենք միասնական, մենք շատ միասնական ենք լինում դժվար պահերին, բայց այդ երբ որ արդեն գալիս է մի քիչ ավելի հանգիստ վիճակ, սկսում ենք բաժանվել մաս-մասի ու չսիրել իրար։ Կարևոր ցանկություններիցս մեկը դա է, որ մենք լինենք միասին, որովհետև միասնությունը շատ ու շատ մեծ գլոբալ հարցերի լուծումը։ Շնորհակալ եմ Վիգեն հետաքրքիր և բովանդակալի ծրույցի համար, մաղթում եմ ձեզ բազում հաջողություններ, ստեղծագործական նորանոր նվաճումներ և մեծ ցանկություն ունեմ գալ ձեր մենահամերգին։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ իհարկե մեր հովանավորի կողմից մենք ունենք ձեզ համար անակնկալ նվեր, այս արծաթյա 925 կարգի, տեսնենք ինչ է, իոնիզատոր, ընտրեմ, սա դնում եք բաժակով ջրի մեջ և կարող եք երեկոյան դնել, առավոտյան ջուրը կդառնա ավելի մաքուր և ավելի օգտակար։ Շնորհակալ եմ ձեզ։ Հավատալիքների իմաստը կայանում է նրանում, որ մենք հավատում ենք նրան, ինչ չենք տեսնում։ Իսկ հավատի պարգևը նրանում է, որ հնարավորություն է տալիս տեսնել այն, ինչին մենք հավատում ենք։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնաք բարով։